Դիանա Գրիգորյանի «Վերջին զանգը» հեռուստասերիալի նկարահանումները շարունակվում են թեժ և անակնկալներով լի մթնոլորտում։ Հեռուստադիտողը գրեթե ամեն օր սպասում է նոր դրվագներին, քանի որ զարգացումները դառնում են ավելի ու ավելի անկանխատեսելի։ Սերիալը ոչ միայն էկրանին է պահպանում հետաքրքրությունն, այլ նաև կադրից դուրս։ Դերասանները պարբերաբար կիսվում են նկարահանման հրապարակից տեսանյութերով և լուսանկարներով, ինչը երկրպագուներին հնարավորություն է տալիս առաջին հերթին տեսնել, թե ինչ է կատարվում տեսախցիկի հետևում։ Վերջին օրերին հատկապես քննարկումների առիթ է դարձել դերասանուհի Աիդա Կարապետյանի հրապարակած տեսանյութը։ Նա, ով սերիալում մարմնավորում է Մերիի կերպարը, կիսվել է կադրերով, որտեղ իր իրավիճակն առավել քան լարված է։ Բայց այսօրվա տեսանյութից հետո քննարկումներն էլ ավելի են թեժացել։ Տեսանյութում երևում է, թե ինչպես է Արամի մայրը Լիլիթը բարկացած վիճակում բարձր ձայնով գոռգոռում Մերիի վրա։ Նրա խոսքերից հստակ հասկացվում է, որ շտապելու պատճառը ըստ իրեն հղիությունն է։ Հղի եք, ասեք հղի ենք։ Էս ինչ մի ներկայացում եք խաղում, իբր չգիտենք, հա ինչն է ձեր կտրուկ որոշումների պատճառը։ Լիլիթ։ Այս դրվագն իսկական քննարկումների ալիք է բարձրացրել համացանցում։ Շատերը փորձում են հասկանալ, արդյոք սերիալում իսկապես սպասվում է Մերիի հղիության բացահայտումը, թե տեսանյութը պարզապես հումորային բնույթ է կրում և դերասանների կողմից ներկայացված հերթական խաղն է նկարահանման հրապարակից։ Հեռուստադիտողների կարծիքները բաժանվել են։ Մի մասը վստահ է, որ Մերիի կերպարի համար սպասվում է նոր շրջադարձ, քանի որ Դիանա Գրիգորյանի սցենարները հաճախ լարվածության նոր գագաթնակետեր են ստեղծում հենց նման պահերով։ Մյուսները համոզված են, որ սա պարզապես նկարահանման հրապարակում կատարված կատակ է և իրականում պատմության մեջ նման զարգացում չի լինելու։ Հետաքրքրությունն էլ ավելի է մեծանում այն պատճառով, որ Աիդա Կարապետյանի կերպարը Մերիին արդեն հասցրել է գրավել լայն լսարանի սերը։ Նրա բարդ ու զգացմունքային պատմությունը յուրաքանչյուր անգամ նոր հարցեր է ծնում։ Հենց այդ պատճառով էլ այս տեսանյութը մեծ արձագանք է գտնում, դարձնելով Մերիի գիծը սերիալի ամենաքննարկվողներից մեկն այս պահին։ Հեռուստադիտողներին մնում է սպասել նոր սերիաներին, որոնք ըստ ստեղծագործական խմբի խոստումների ավելի անսպասելի ու դրամատիկ զարգացումներ են բերելու, իսկ թե Մերին իրականում հղի է, թե սա պարզապես մի փոքր ինտրիգ էր նկարահանման հրապարակից, պարզ կլինի շատ շուտով։ Նշենք, որ «Վերջին զանգը» հեռուստասերիալը շարունակում է մնալ քննարկումների ամենաթեժ թեմաներից մեկը։ Յուրաքանչյուր նոր դրվագ ոչ միայն հուզում է հեռուստադիտողին, այլև հրահրում բուռն քննարկումներ թե սոցցանցերում, թե հեռուստատեսային հարթակներում։ Զարգացումները գնալով դառնում են անկանխատեսելի, և ամեն հերոսի քայլը ստեղծում է նոր ինտրիգ։ Արամի կերպարն էլ այս հեռուստասերիալում իր հերթին շարունակում է ուշադրության կենտրոնում մնալ։ Նրա խելացի և հավասարակշռված բնավորությունը մի կողմից օգնում է նրան ճիշտ կողմնորոշվել իրավիճակներում, բայց մյուս կողմից ստիպում է ավելի խորը մտածել՝ արդյոք նա միշտ կկարողանա պահպանել սառնասրտությունը, երբ խոսքը վերաբերում է ընտանիքին ու սիրելիներին։ Նշենք, որ Աիդա Կարապետյանը հեռուստադիտողների լայն լսարանին հայտնի դարձավ «Սարի աղջիկ» հեռուստասերիալից կրկին համագործակցելով Դիանա Գրիգորյանի հետ։ Նա Հայաստանի Հանրապետության մշակույթի վաստակավոր գործիչ, պարուսույց Գագիկ Կարապետյանի թոռնուհին է։ Այդան Թերթեյեմ Լայֆի հետ տված հարցազրույցում նշել էր, որ իր խոսքով միշտ ցանկացել է աշխատել, բայց մտածել է, որ աշխատել կսկսի 22 տարեկանում։ Ծնողներիս ևս ասում էի այդ մասին, բայց ասում էին դեռ սովորեմ, հետո կաշխատեմ։ Հետո մայրիկիս հետ սկսեցի պարդասավանդել 4 տարեկան երեխաներին, քանի որ հմտություններս թույլ էին տալիս։ Դա այնքան էլ աշխատանք չէր, որովհետև զբաղվում էի ազատ ժամանակ, բացի այդ ցանկանում էի դերասանուհի դառնալ։ Երիտասարդ աղջկա համար ոգևորիչ է այս տարիքում իր գումարն աշխատելու փաստը։ Աշխատելը հաճելի է, առավել հաճելի է, երբ զբաղվում ես սիրելի գործով ու կարողանում ես քո քրտինքով գումար վաստակել։ Իմ առաջին աշխատանքը կարելի է համարել «Սարի աղջիկ» հեռուստասերիալը։ Առաջին աշխատավարձովս հարազատներիս համար համեղ ուտեստներ էի գնել։ Հիմա չեմ ծրագրում ինչպես ծախսել գումարս, երբ ինչ-որ բան ծրագրում եմ, հակառակն է լինում, ասել է նա։ Ըստ երիտասարդ դերասանուհու, հաճելի է տեսնել արած աշխատանքի արդյունքը։ Երբ ինքդ ես աշխատում, հասկանում ես աշխատանքի արժեքը։ Իհարկե,
ծնողներիդ աշխատանքի դեպքում էլ ես հասկանում, բայց քո աշխատանքը լրիվ այլ է։ Ծնողներդ ամբողջ կյանքում քեզ համար են աշխատում։ Լավ զգացում է, երբ թեկուզ փոքրիկ հարցում կարողանում ես նրանց օգնել։ Ինձ շատ են հարցնում, հոգնում եմ, պատասխանում եմ՝ այո, բայց հաճելի հոգնածություն է։ Հիմա կարողանում եմ ինքնուրույն հոգալ ծախսերս, նույնիսկ ուսմանս վարձն եմ մասամբ վճարել, շատ թանկարժեք գնումներ չեմ անում, բայց ամեն ինչ չափի մեջ եմ անում, պարտադիր չէ, որ միայն թանկարժեքիրն ինձ դուր գա։ Հայդան նկատել է, որ կայացման փուլն արդեն անցել է։ Բարդ է համատեղել դասերն աշխատանքի հետ, բայց փորձում եմ հասցնել, ուզում եմ շտկել թերություններս, աշխատանքս լավ կատարել, կատարելագործվել, ինչի համար պետք է շատ աշխատել։ Սկզբում մտավախություն ունեի, որ չեմ հասցնի այս ամենը, փաստորեն հասցնում եմ։ Նաև վախ ունեի կապված դերասանական անձնակազմի հետ, քանի որ գրեթե բոլորը պրոֆեսիոնալներ են։ Ես նոր էի այս ասպարեզում ու շատ էի բարդությունավորվում, բայց անձնակազմն այնքան ջերմ ընդունեց ինձ, որ ամեն բան հեշտ անցավ, ասել է նա և հավելել, որ նաև ներքին ինքնավստահություն է ձեռք բերել։ Ներքին ինքնավստահություն ունեմ, բայց չեմ մեծամտածել, տեսակով նույնն եմ, մտերիմներս կփաստեն, այնպես չէ, որ շատ հայտնի եմ, բայց հաճելի է, երբ գնահատված ես։